Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչու էիք հատել ճանապարհը։ Նախ ներկայանամ նաեւ համայնքի հավաքանու անդամ Արմեն Համբարձումյան։ Հա, ուրեմն սենց մի հատ խնդիր առաջացած է։ Կառավարությունը ահագին գումար է տվել գեն պլանի փոփոխության համար։ Նախկինում գեն պլանը փոխվել է, մարդկանց հողատարածքները մտցրել են գեն պլանի մեջ որպես բնակելի։ Հիմա նաեւ համայնքի ղեկավարը իր նախաձեռնությամբ կառավարության օգտվել է գումարից, ուղարկել է նախկինում, որ մտցրած է եղել գեն պլանի մեջ, մարդկանց հողեր առանց տեղակայելու հողատարածքները հանում է կառավարության որոշման գեն պլանից։ Ինքը նոր գեն պլան մեջ հայտաբերեց գեն պլանը ուղարկել, հա, այդ մարդկանց գումարը, որ ամբողջ կոմունիկացվել է այս 11 թվից մինչև մյա 11 թվին, մյա 17 թվին գեն պլանի փոփոխությունը զարգացել է, ասֆալտապատվել է, կոմունիկացվել է գազ, լույս, ջուր։ Հիմա այդ տարածքը ինքը արժեքա զրկում է մարդկանց, կոռուպցիայի ճանապարհ բացում, հա, այն տարածքները, որ ոչ մի կոմունիկացիա չունեն եւ գեն պլանին համապատասխան քաղաքաշինության ոչ մի նորմին չի պատասխանում, այդտեղ մի հատ 1000 մետր, մի հատ 2000 մետր, ամեն մեկը իրարից 1 կիլոմետր հեռավորության վրա։ Դա ներառել է եւ ուղարկել է։ Մենք դիմել ենք քաղաքաշինության կոմիտեի նախագահի տեղակալին, հա, նա ասել է, էսի վերիպում է, խայտաբղետ բան է, խայտառակություն է, գրություն է տվել, այս գրությունը տարեք, բերեք, ուղեք։ Ինքն էլ մենք իր մոտ եղել ենք, համայնքի ղեկավարը, բայց այս խայտառակությունն է, այս ինչ է, այս ինձ էլ ամոթ բան առաջի հայացքից։ Երբ որ մենք գնացինք իրան ցույց տվին ուղելու տարբերակը, ինքը սկսեց մի հատ հիստերիայի մեջ ընկնել, մի հատ չգիտեմ ինչի հետ։ Համայնքի ղեկավար, նաիրի համայնքի ղեկավար Նորայ Սարգսյանը։ Հիմա այս մարդու շահագրգռվածությունը գոյնը ուղելն է, որտեվ այդից համայնքին մարդիկ եթե տանում են, սարկում են բնակելի 6800 դրամ, ամեն քառակուսու համար մուծում են, որ դառնա բնակելի։ Գյուղնշանակության հողերը 11 եւ 17 թվին գեն պլանով դրվել է բնակելի գոտու տակ։ 6800-ը տարել մարդիկ փոխ մուծել են, փոխել են տնամերձ։ Հիմա այս մարդը սարկում է մի հատ մեծ պրոբլեմ, ընդ հողերը արժեն 100 դոլար։ Հիմա գինը միանգամից ուզում է իջացնի 20 դոլար, որ մարդիկ այդքան գան, հոգնեն, էսյանեն, սենց մատ մեխանիզմ է սարկում։ Հիմա մեր բողոքի ակցիան նայա, որ 11 թվի գեն պլանը թողել նույն, 17 թվինը թողել նույն, 24 թվի դիմորներին էլ աջակցեն։ Հաստորեն ստացվում է, որ այդ գյուղ նշանակության ավականու կայացրած որոշման համաձայն գյուղ նշանակության հողերի վրա այդ ավականու նիստը այսօր է, ժամը 4-ին, ինքը ուզում է այսօր ժամը 4-ի ավականու նիստով սղացնի, անցկացնի։ Իսկ բնակիչների 98%-ը խաբար չի, իր տունը նստած, գիտի, որ իրանը գեն պլանի մեջ է, վաղը գնալու է փոխի, 6800 դրամ քառակուսի մետրի համար մուծի, փոխի։ Այս մարդը առանց մարդկանց տեղյակ պահելու, հա, հիմա ուզում է զրոյացնել այդ ամեն ինչը, իսկ այդ ամեն ինչը եթե զրոյացես, բնակիչը պիտի գնա մի հատ իրան դիմի, մի հատ դա ուղարկեն կառավարություն, մի հատ կառավարությունը նայի, թույլ տալիս է, չի տալի, ինքը այս պրոբլեմը ստեղծում է, հա, որպես սև շուկա բացի ու սկսի բնակիչներից, քանի որ հողի արժեքը ընդ 100 դոլար է, այս պահին իջացնի 20 դոլար, 80 դոլար տարբերությունն է։ Կետա կգա բնակիչը, հա, կհոգնի, ոնց ելնի, ամեն քառակուսի մետրի համար մի հատ 10 դոլար կաշառք կտա։ Ես նորից եմ ասում, աշկը տնգել ես մարդկանց եղածի վրա, ուրիշի երեխու հացը, հա, ուզում ես իրա ձեռից առնես, դու այդ ամեն ինչը քո վրա հարամ ես անում, Նորայ Սարգսյան, քեզ եմ ասում, դու քո եղածը հարամ ես անում քո վրա, եթե դու ուզում ես ուրիշի երեխու հացը իրա ձեռից տանես, դու դա չես մարսելու։ Ասում է, որ գյուղ նշանակության հողերի վրա եթե գյուղացին շենք շինություն է կառուցում, ապա այս դեպքում մնում է համայնքի ղեկավարն է իր հայեցողության որոշում, թույլ տա թե թույլ չտա ավականու որոշման վրա։ Ոչ, կառավարությունը որոշում ունի, 11 թվին բերել ենք, 17 թվին
11 թվին մի հատվածին ենք տվել, 17 թվին ավելացել ենք, 11 թվինը թողել ենք նույնը, 17 թվին նորից ավելացել ենք, հիմա կոմունիկացվել է, տներ են սարքել, մի մարդը փոխել է, կողքի հարևանը չի փոխել, կողքի հարևանը գիտի առավոտ գնալու է, ինքը կարա փոխի, ինքը այդ իրավունքից զրկում է, քանի որ կոմունիկացված է, ընդե արդեն արժեք ունի, դրան զրկում է, որ գնան, այդ գնալ գալու արդյունքում էլ ինքը օգտվի, խի եթե մարդը ուներ այդ իրավունքը, դու քեզ զրկում այդ մարդու իրավունքից։ Մենք բողոքի, ես իրան առաջարկել եմ, քանի որ գրություն ունենք, դիմում ունենք քաղաքաշինությունից, մենք իրան առաջարկել ենք, ավականու նիստից այսօր օրակարգից հան, եթե դու էլ ես մտահոգ, դու էլ ես ասում սա խայտառակությունա, ուղենք այդ դիմումի համաձայն, ուղարկենք կառավարություն, հա, կառավարությունը ասել է, շատ շուտ կշտկեմ հետ կուղարկեմ։ Ասենք ինչ տա շահագրգրվածությունը քո, որ դու չես ուզում այդ քայլը անես, եթե դու համայնքի ղեկավար ես, դու համայնքի համար շահագրգրված ես, ինչ տա քո շահագրգրվածությունը, որ դա չլինի, ամեն պայմանը կա, մարդիկ ասել են, բերեք ուղենք, խնդիր չկա, եթե թերյա եկե, բերեք ուղենք, դու խես շահագրգրված, որ դա չլինի, այսօրվա ժամը 4-ի ավականունիստով սխասնես, անսկասնես։ Ես որպես ավականու անդամ իրան առաջարկել եմ, հանենք օրակարգից հարցը, 30 օր ժամկետ ունենք մյուս ավականու նիստին, բերենք սաղ, դնենք իրա տեղը, ոնց որ կարգնա, ուղենք ամեն ինչը, մյուս ավականու նիստով դնենք անցկացնենք, այս մարդը միատ հիստերիայի մեջ չանգնում, միատ ինչն է պատճառը քու հիստերիայի պատճառը ասա, չի կարում այս մարդը պարզաբանի իրա հիստերիայի պատճառը, բայց ես էդի դուրակ ու հիաստը իրա հիստերիայի պատճառը, իրա համար սև շուկայ աստեղծում, իսկ դա մենք թույլ չենք տալու, գնալու ենք վարչապետի նստավայր, գնալու ենք կառավարական առանձնատուն, բողոքի ակցիաներ ենք անելու, հասնելու ենք նրան, որ նստելու են վարչապետի դիմաց, բոլոր փաստացի ապացույցներով ապացուցելու են, որ ինքը թալանչի, ագա, միլիոնավոր դոլարներ մեր երկրի վարչապետի, քո վարչապետ լինելուց հետո, քո աշխատած ընթացքում, այս մարդը քո մեջքի հետևից միլիոնավոր դոլարներ է թալանել, հիմա էլ աշկը տնկել է, մեր երեխեքի հացն է ուզում այդ ձեռիս տանի, դա չի մարսելու, ես վարչապետի դիմաց նստելու, ես նստելու եմ վարչապետի դիմաց, և բոլորը պարզաբանել փաստերով, փաստացին։